վերաբերում է ֆինանսական համարտեցման սկզբունքով համայնքների տրամադրվող դոտացիաների հաշվարկման մեխանիզմին։ Խոշորացման պարագայում մենք ունենք առաջին հայացքից նաև խոշորացող բյուջեներ, բայց միևնույն ժամանակ մենք ունենք մեկտեղվող խնդիրներ։ Խնդիրները նույնպես խոշորանում ու մեկտեղվում են։ Եվ մենք որդեգրել ենք քաղաքականություն համայնքների սեփական կամուտներն ավելացնելու, օրինակ ավտոմեքենաների գույքարկից ստացված միջոցները թողնելու համայնքին, կամ վերջերս նախորդ տարի դեռ, եթե չեմ սխալվում, ռոյալթիներից մասհանումների 2% ազդակիր համայնքներին։ Սրանք ողջունելի քայլեր են, բայց մի շարք համայնքների դեպքում բավարար չեն։ Մենք բազմիցս այս մասին խոսել ենք, որ ունենք համայնքներ շատ բարդ աշխարհագրությամբ, ունենք համայնքներ բավականին մեծ կտրտվածությամբ, բնակավայրերի մեծ հեռավորությամբ, կամ նույն խոշորացված համայնքի կենտրոնական բնակավայրում թաղամասերի սարսափելի կտրտվածություն ունենք երբեմն, օրինակ Վայք քաղաքը և մի շարք այլ քաղաքներ նույնպես։ Դա բերում է նրան, որ հողակների թիվը, մանկապարտեզներ, երաշտական դպրոցներ, մշակույթի տներ և այլն անհամաչափ մեծանում են բնակության թվի հետ համեմատած։ Դա էլ բերում է նրան, որ համայնքային բյուջեները ծանրաբեռնվում են հողակների ապարատների պահպանության ծախսերով։ Դա էլ բերում է նրան, որ կապիտալ շինարարության սուբվենցիոն ծրագրեր մենք որպես այդպիսին չենք տեսնում այդ համայնքներում, կամ տեսնում ենք շատ սահմանափակ։ Սա էլ կարող է բերել մի շատ այլ վատ բանի, որ համայնքապետերին մոտիվացնենք փակել հողակները, որպեսզի ասֆալտ փռեն իրենց համայնքներում, օրինակ։ Մենք մի շարք այլ ֆիլտրեր ներդնելու հնարավորություն ես մասին քննարկել ենք, և ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, որ ձեր նախաձեռնությամբ նաև նախարարությունում ոլորտի նեղ մասնագետների հետ ենք այս մասով քննարկումներ ունեցել։ Ես ուզում եմ, որ մենք այս ամնային քննարկումները արդեն որոշակի գործնական փուլի տանենք, նաև լավ միտք է քննարկվել ընդհանուր համայնքային բյուջեի մեջ դիտարկել հողակների ուղղությամբ ծախսվող գումարների տոկոսային հարաբերակցությունը ընդհանուր տեսակարգի շրում, ըստ դրա սահմանել գործակից, և նաև դա որպես հավելյալ ֆիլտր կիրառել դոտացիաների հաշվարկման մեխանիզմում։ Գիտեք, որ մեր երկրում վերընթաց գոտիականություն ունենք, և ունենք համայնքներ, որտեղ մի հատվածում փողոցների հովացման ջրցան աշխատանքներ են իրականացվում, միևնույն ժամանակ այլ հատվածում ձնամաքրման համար աղ են ձեռք բերում, որ այդ աշխատանքները այդտեղ իրականացեն։ Ես կխնդրեմ ձեր կարծիքը այս մասին, և նաև երկրորդ հարցը որպես հարցական կուղեմ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Դուք իրականում ոչ թե հարց տվեցիք, դուք զեկուցում արեցիք մեր համահարթեցման ֆինանսավորման մեխանիզմների, պրոբլեմների ու զարգացման մասին, բայց ես մի քանի բանով կուզենայի արձագանքել։ Մենք շատ ենք խոսել դրա մասին իրականում, ինչ ունենք մենք այսօր։ Առաջինը, որ մենք այս տարվա ազգային բյուջեն 20 պետական բյուջեն ներողություն, ազգային ժողով կբերեն 24 թվականի ֆինանսական համարտեցման նոր գաղափարախոսությամբ, ինչը արդեն մեր գործընկերները, պարոն Ալբերտյանը նստած աստեղ, մեր կայքում կախել ենք արդեն դոտացիաների բաշխման 24 թվի նախագիծը։ Խնդրում եմ նայել, ինչու, որովհետև առաջի անգամ մենք ֆինանսական համարտեցման օրենքի ընդունումից հետո, 16 թվականից հետո առաջի անգամ այդ օրենքի տրամաբանությունը աշխատացրել ենք բոլոր համայնքների և ամբողջ ֆոնդի վրա։ Հիշում եք, որ մինչև հիմա աշխատում էր մի քիչ աղճատված գաղափարախոսություն, ոչ վատ իմաստով, օրենքի իմաստով աղճատված կիսատ գաղափարախոսություն, որտեղ մենք 16 թվականի բաշխման բազան վերցնում էինք որպես հիմք, այդ հիմքից հետո մնացած գումարը ավելացած բաշխում էինք այն օրենքով, որը որ մենք այսօր ունենք գործող։ Իսկ այդ օրենքը ձեր բարձրացրած հարցերի ճնշող մեծ ամասնությունը իր մեջ ունի պատասխանները, այլ բան ինչ որակի, ինչ խորության, բայց ինքն ունի։ Հիմա մենք արդեն ամբողջ ֆոնդը, այն ժամանակ, երբ որ 16 թիվը հանում էինք, այն ժամանակ Ալավերդին առանձին քաղաք էր և հանվում էր առանձին բնակավայրերի հանրագումարը, ու ստացվում էր, որ մեծ մասի վրա 70%-80% ֆոնդի վրա համարտեցման դոտացիայի այս բանաձևը, որը բազմագործոն էր, չէր աշխատում, աշխատում էր այն փոքր մասի վրա, դրա համար ազդեցությունը քիչ էր ու քիչ էր երևում։ Հիմա այս տարվա բաշխումը, որ մենք ներկայացրել ենք, ինքը արդեն ամբողջական է, և շատ հարցերի պատասխաններ թերևս այնտեղ կլինեն։ Այլ բան է ձեր ասածը, որ մենք մի համայնքի պարագայում բարձրադիրությունը հաշվի ենք առնում, գիտեք, մեր համարտեցման դոտացիայում դա կա
բայց եթե իդ վերադառնանք մեր շատ սիրելի Ալավերդին, ապա ձեր ասած արդեն համայնքի մեջ տարբերությունները հաշվի առնելու գաղափարն ա, եթե գնանք Վայք, կունենանք ձգվածություն, եթե գնանք ենթադրենք Աշոտ Քամասյա, ապա այնտեղ ոչ միայն կունենանք 2000 մետրին մոտ բարձրություն, այլ կունենանք ավելի երկար ձմեր, քան ձյունածածկ ձմեր, քան ասենք 2000 մետր այլ դեպքերում. Իհարկե, օրինակները շատ են, բայց մենք պիտի բանական ու տրամաբանական ինչ որ կետի վրա կանգնենք, որտեղ դուք ինքներդ շատ լավ հասկանում եք, որ այսօր ենք օրինաչափությունների կամ ագրեգացված գնահատականների մասին, մենք շատ ինդիվիդուալ չենք կարող լինել։